Ավակ երեքշաբթի օրը հրավեր է բոլորիս մասնակցելու տիրոջ հավիտենական խնջույքին, հարսանեկան։ Բոլորս հրավիրված ենք։ Եվ մեր կյանքը այս հրավերի գործնական պատասխանն է։ Մի կողմից արտահայտված հավատքով, մյուս կողմից արտահայտված այս հավատքի վրա հիմնված բարի գործերով։ Օրը իր խորհուրդը ստացել է մեր տիրոջ պատմած առակից և կոչվում է 10 կույսերի առակ։ 10 կույսերը խորհրդանշում են բոլոր հրավիրյալներին, որոնցից մի մասը պատրաստ է Փեսայի Գալստյանը, մեր տիրոջ, իր կանթեղները պատրաստ պահած հավատքի և ձեթով լցրած հավելյալ, այսինքն բարի գործերով, մյուս մասը քնած է թմբիրի մեջ, զբաղված է առօրյա կյանքով, առօրյա հոգսերով, առանց ուշադրություն դարձնելու այն հրավերին, որ պետք է մի օր հնչի, ազդարարելով տիրոջ գալուստը։ Ավակ երեքշաբթի օրվա մեր տիրոջ վարդապետության առանցքը պատկերներն են հարսանիքի և խնջույքի, սեղանակցության, որով հրավեր է ուղված Աստծո թագավորության մեջ բազմելու և բազմելու պատրաստ վիճակով։ Հիմա յուրաքանչյուրս կանգնած ենք այս հրավերը ընդունելու անհրաժեշտության առջև։ Մի կողմից ընդունում ենք կամ մերժում ենք, մյուս կողմից ընդունում ենք, սակայն պատրաստ ենք, թե անպատրաստ ենք տեղ զբաղեցնելու Աստծո արքայության մեջ պատրաստված այդ սեղանին։ Մեր կյանքը հավատքի կանթեղով ապահովելու և բարի գործերի ձեթով մշտապես երաշխավորելու ընթացք։ Մեկ օր հնչելու է Փեսայի Գալստյան լուրը։ Երբ մենք կանգնած ենք լինելու դռների առջև, ընդունվելու կամ մերժվելու։ Մեր ընդունելությունը պայմանավորված է մեր հավատքով և բարի գործերով, մեր մերժումը պայմանավորված է մեր անհավատությամբ և անհավատությունից բխած մեղքերով ու չար գործերով։